Բարև ձեզ, ես Գագիկն եմ Հարությունյան։ Մասնագիտությամբ երգիչ եմ։ Ճիշտ է, սկզբնական շրջանում ունեցել եմ իրավաբանական կրթություն, բայց չշարունակեցի։ Առաջին փուլում երգել եմ Ray Charles George on my mind երգը։ Just an whole sweet clear keeps Georgia on my mind. Երբ որ ինձ ասացին երկրորդ փուլը պետք է սկսվի արդեն, անակնկալի եկա, մի կողմից տխրեցի, որ չի երգեցի այդ օր, որովհետև շատ էի դրամադրվել, ես սիրում եմ, որ դրամադրված գալիս եմ, երգում եմ։ Անակնկալ էր, շատ մեծ անակնկալ էր, ու ճիշտ ասած անհանգստանում էի, բայց ինչ-որ միտեղ իմ մեջ մեծ հույս կար, որ ես պետք է անցնեմ մյուս փուլ, շատ ուրախացա, ուրախությանը շափուսաման չկար։ Գագիկ Հարությունյան, ինձ բաժին է ասել մի երգ, որը շատ հայտնի երգ է, հայկական հիթ է, Հայաստան երգը, իմ աշխատանքով ես պետք է զարմացնեմ ժյուրին, որ ես կարամ այդ երգը երգեմ ու պետք է լավ երգեմ։ Ես ինձ իմ առաջ ես խնդիր եմ դրել, որ պետք է այդ երգը, որը որ Հայաստանի մասին է, պետք է գոնե մաքսիմալ լավ երգեմ շատ։ Sorry.
այս երգի մեջ կա հաղթանակի շունչ։ Եվ հուսամ այսօր այս երգը ձեզ հաջողություն կբերի։ Եվ դուք կհայտնվեք քարյակում, անկախ նրանից, որ որևէ մեկը դրանից վատ կզգա։ Շատ գեղեցիկ կատարում էր։ Մոդուլացիան այդքան է լավ չէր։ Այս դեպքում, երբ որ հնչեց այս երգը, հետո հնչեցին «Ադինացեց, Աստված տա այս տարի իսկապես մենք այդպիսի հաղթանակով Սոնա Ռուբինյանի հետ վերադառնանք եւ այս երգը թող որ մեզ թալիսման լինի, որտեւ նա էլ է կատարելու մեր հետ այս երգը։ Ինչ վերաբերում է քո կատարմանը, շատ գեղեցիկ ես երգում, շատ լավ ձայն ունես եւ կարծում եմ, որ դու դրա մասին գիտես։ Այն մնացածը, որը որ չի հերիքում, ես հույսով եմ, որ գորը կանցկացնի, եւ այն մնացածը, որը որ կոչվում է հոգի, էլ ավելի շատ երևա քո կատարումների մեջ։ Այսինքն, բացի քո հզոր լավ երգելուց եւ լավ ձայնից, մենք կտեսնենք նաեւ այն հուզմունքը, այն ամեն ինչը, որը որ կփոխանցվի մեզ։ Ես կուզենայի քեզ տեսնել Եգոր Գլումովի քարյակում։ Շատ բարդ իրավիճակ է հիմա լինելու Գոր Գլումովի մոտ։ Գագի ջան, դու շատ լավ երգիչ ես, բայց անկեղծ ասեմ, որ այս ելույթը երևի թե քո լավագույն ելույթների ցանկի մեջ տեղ չգտնի, որովհետև ավելին ես կարող, ոչ թե սրանից ավելին պետք է անեիր եւ այլն եւ այլն, չէ, ուղղակի հիմա դու ես ոնց որ դու կարող ես, տենց չկատարեցիր։ Ես այն ինչը որ նկատվում է քո վատ ելույթի մեջ, չի նկատում շատերի լավ ելույթի մեջ։ Այդքանով ես Այդքանով ես քեզ համարում եմ շատ ուժեղ մասնակից, բայց եւս մեկ անգամ չանտեսելով, որ ելի շատ ուժեղ մասնակիցներ հիմա նստած են արդեն աթորի։ Գոր։ Գագիկ ջան, ուրեմն ինչ թվում է, որ այս երգը դու հաստատ կարող ես ավելի լավ կատարել, բայց երևի թե արդեն ինչ-որ ինքնավստահության փոքրիկ նշումներ կան եւ դա լավ չի։ Պետք է լինել ինքնավստահ, պետք է միշտ աշխատել նեց, ոնց որ սա քո ամենավերջի ելույթն է, սրանց հետո էլ չես ունենալ։ Եվ պետքի մտածել, որ քո եղած բազայով կարող ես դու այսօր բավարարվել։ Եթե այդպես մենք մտածենք այսօր, ես, դու, մեր երկրի կառավարությունը եւ մնացած բոլոր մարդիկ, մենք առաջ քայլեր չենք կարող դնել։ Առաջ քայլեր գցելու համար պետք է միշտ հասկանալ, որ պետք է անել հաջորդ քայլը ավելի ամուր, ավելի վստահ եւ ավելի պատրաստված։ Իսկ դու արեցի պարզապես վստահ, բայց անպատրաստ։ Ես չեմ ուզում լսեմ հիմա քեզանից, որ ջուր էր ուզում, ձայնդ չգիտեմ ինչ երեղը, երեք ընկերուհիդ ասեց եւ այլն։ Ոչ մի բան չեմ ընդունում եւ ոչինչ չեմ հասկանում, որովհետեւ հաստատ համոզված եմ, որ դու կարող ես ավելի լավ, բայց դու չկատարեցիր ավելի լավ։ Եվ դա շատ վատ է։ Ու այնուամենայնիվ, որ գուցե վերջին մասնակիցը Գագիկ Հարությունյանը փոխի քո այս միան քարյակի պատկերը։ Գագիկը քո քարյակում է, Գոր։ Գագիկ Հարությունյանը իմ քայրեղում է։ Է։ Բարավ։
Վերջին մասնակիցը փոխեց իրավիճակը։ Բարեկամներ, Գագիկ Հարությունյանը քարյակում է։ Բայց ում փոխարեն, ահա եւս մեկ, մինչև վերջ մենք այսօր տանջանքի եւ լարվածության միջով պետք է անցնենք եւ ուշադրություն, քիչ առաջ աթորին նստեց Սարգիսը, շատ վաղուց աթորին կանված է Վահեն, գուցե իր տեղը զիջի Անահիտը, թե դա կանի Հայկը։ Եվ այսպիսով, Գագիկը ում փոխարեն է նստում։ Գոր ձեր վճիրն է, աթորը լքում է, աթորը լքում է Հայկը, Հայկը, Yes.